Բարի երեկոս, երի հեռուստադիտողներ, եթերում է խաչմերուկ հաղորդաշարը Սվետլանա Բոսնոյանի հետ։ Եվ այս շաբաթվա իմ հյուրը հայկական համայնքում մշակութային անցուդարձի մեջ ամենավառ գույները ապահովող արվեստագետներից մեկն է, խոսքս Վարդան Գևորգյանի մասին է, մնացեք ինձ հետ։ Դենց երի հեռուստադիտողներ, ինչպես և նշեցի, այս շաբաթվա իմ հյուրը Վարդան Գևորգյանն է, ողջույն, ինչպես եք։ Շնորհակալություն դուք։ Շատ լավ, շնորհակալ եմ, ուրախությունով եմ հյուրն կալել ձեզ մեր տաղավարում, մեր նախորդ հանդիպումից խաչմերուկի շրջանակներում մեկ տարուց ավել արդեն անցել է, և ես բազմաթիվ առիթներ ունեցա վայելելու ձեր սաների ելույթները մի շարք հայկական համերգների ընթացքում, և ահա իմ մոտ հարց է առաջացել, արդյոք օտարազգիները, այլազգիները ունենում են առիթ նույնպես վայելել ձեր սաների ելույթները։ Այո, անկասկած, նախ շնորհակալություն, շատ հաճելի է, մի անգամ եւս ձեզ հյուրընկալվել։ Մենք, այսինքն մեր դիմաց հիմա երեք հատ մեծ միջոցառում կա, որը կապված է օտար հանդիսատեսի հետ, կարելի ասել։ Նախ առաջինը ասեմ, այս ուրբաթ օրը, ուրեմն օգոստոսի 8-ին, Staples Center-ում պետք է լինի մեր ելույթը, Los Angeles-ի Spurs և Atlanta-ի Dream, այդ աղջիկների բասկետբոլի թիմերի ուրեմն ընդմիջմանը, անցած տարի էլ եղավ այդպեսի մի բան, որ մենք ելույթ ունեցանք և քոչարի պարեցինք, մի հրաշալի լավ տեսարան էր և ոգևորություն կար ամբողջ պարախմբի մեջ, որովհետև ամեն անգամ չես կարող Staples Center-ում այդպես ելույթ ունենալ, և այս տարին նույնպես մեզ հրավիրեցին, և ուրբաթորը պետք է ելույթ ունենանք նորից ընդմիջմանը մեկ պարով, այսինքն Armenian Night է կոչվում այդ օրը, և պետք է պարենք բերդ պարը, գիտեք, 100 երեխա բերդ պարը պետք է պարենք Staples Center-ում, այսինքն սենց արդեն դեր չպարած, ես մտացում եմ և ոգևորում, որովհետև Staples Center-ում իշքան օտար հանդիսատես կա, և պետք է նայեն հայերը ընդմիշմանը այդ գեղեցիկ ելույթը իրանց, էլի, մի խոսքով ոգևորություն կա մինչև ուրբաթ, և բացի դրանից Կիրակի օրն էլ ունենք այսպես միջազգային փառատոն է Paramount Pictures-ում, Hollywood և Melrose խաչմերուկն են Paramount Pictures-ում, այսպես մանկական արվեստի փառատոն է կոչվում, և մեզ նույնպես հրավիրեցին, և մենք ճիշտ է շատ զբաղված ենք, այսինքն այս ձեռնարկները, որ մի քիչ իրար կողք են, մի քիչ ավելի ներվես դնում, ավելի, այո, բայց չենք կարող չարձանգանքենք, որովհետև գիտեք, տարբեր ազգերի պարախմբեր են, տարբեր կոլեկտիվներ են, և հիմնականում օտար հանդիսատես է, և կես ժամ մեզ հատկացրել են, 12-ին է սկսվում, բայց ձեր խմբի ելույթը 3-15 կկավանանք վայելը, այո, 3-15-ից, 3-15, այդ կես ժամը տվել են մեզ, և մենք այսպես պատրաստ ենք, որպեսի գեղեցիկ կերպով ցույց տանք, 10 պար ենք ցույց տալու այդ կես ժամվա մեջ, այսինքն հայկական ամենալավ պարերը պետք է այդ օրը ելույթ ունենանք, և օտարներին մի անգամ եւս ցույց տանք, որ հայր ինչով են զբաղված Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ մի կարևոր ելույթ նաև ունենք հոկտեմբերին, Սան Դիեգոյում են կազմակերպել մեզ համար, այսինքն այնտեղ հայ համայնքը մեծ ֆանդրեյզինգ է անում օտարներով, այսինքն այնտեղ Moonlight ամֆիթատր կա բացօթյա, մեզ հրավիրեցին, որ մեր համերգ է ենտեղ ցուցադրենք, որ դա լինում է իրենց ֆանդրեյզինգը հայկական եկեղեցի կառուցելու համար հետագայում, մի խոսքով այսպեսի մեծ կարևոր առիթով մենք էլ ոգևորվեցինք, որ այսինքն մեզ հիշել են, դիմել են, և անպայման ընդառաջեցինք, մի քիչ դժվար է, գիտեք, պարախումբ է այստեղից Սան Դիեգո տանել և մի լրիվ համերգ տալ, ոչ թե մի քանի պար, մեր լրիվ ամբողջ համերգի, երկու բաժին ծրագիր պետք է պարենք Սան Դիեգոյում բացօթյա, բայց այդ ոգևորությունը, օտարների աչքերը պետք են մեզ, այսինքն մեր երեխաները պետք է տեսնեն, որ իրենց դիտում է մի ուրիշ հանդիսատես, և մի տարբեր, այսինքն շունչ պետք է լինի այդ համերգին,
Մի քիչ տարբեր մեր սովորական տարեկան համերներից։ Այն շատ հետաքրքիր էր, միանգամից կարծես պատասխանում եք հաջորդ հարցից, խոսքը վերաբերում է նրան, որ եթե երեխաները ելույթ են ունենում սեփական հայրենակիցների աչքի առաջ, արդյոք հուզմունքը ավելի պակաս է, քան երբ որ հանդես են գալիս օտարների մոտ։ Գիտեք, երբ որ ինձ բարեկամների մոտ են, դա արդեն կարծեք սովորություն է դարձել ամեն տարի մեր տարեկան համերներին, իրենց հարազատներն են, ծնողներն են, բարեկամներն են, իրենք կարծեք նույն համերն են տալիս, ճիշտ է, համերգը համերգ է, բայց հենց որ փոխվում է հանդիսատեսը, երեխաների տրամադրությունը համերգային միանգամից փոխվում է, համերգի ոգին է փոխվում, այսինքն որովհետև մենք ոչ թե ուղղակի տարեկան մեր քնությունն ենք տալիս, այլ սա մի ուրիշ ելույթ է, այսինքն մենք պետք է ապացուցենք մի ուրիշ բան, որ կա հայպարարվեստ, գեղեցիկ արվեստ, և ինչի՞ չէ, այդ տարիքային տարբերությամբ մենք ելույթ ենք ունենում, այնտեղ որ իմացան, որ մենք մի տարիքային խումբ չենք, ասենք ավակ սերնդի, այլ ասեցինք, որ մենք տարբեր տարիքի երեխաներով պիտի գանք, այսինքն 150 հոգով պետք է գնանք Սան Դիեգո համերգտալ, իրենք զարմացան, այսինքն զարմացան, թե այդ դժվարությունը ինչպես ենք մենք հաղթահարելու, էլի ասեցին, այսինքն ոնց եք դուք ձեզ դնում այդ դժվարության մեջ, բայց ավելի լավ է այդ դժվարությունը հաղթահարել այդ օրը, բայց ունենալ մի շքեղ գեղեցիկ համերգ նամանավանդ օտար հանդիսատեսին։ Այո, իսկապես սա հիանալի է, գեղեցիկ երեք առիթներ, որտեղ ոչ միայն հայերը կկարողանան վայելել ձերսաների ելույթները, այլ նաև օտար ազգերը, եւ քիչ առաջ խոսում էինք Staples Center-ում կանալիք միջոցառումից օգոստոսի 8-ին, ես տեղյակ եմ, դուք էլ նշեցիք, որ նախորդ տարի նույնպես ելույթ եք ունեցել, առաջարկում եմ հեռուստադիտողներին տեսնենք նախորդ տարվա ելույթը, վայելենք եւ վերադառնանք։ Շնորհակալություն։ Գնացինք։ Let's welcome to the court one of the most prestigious and artistic academies of the Armenian diaspora. With over 500 performers, give a big hand for the Gevorkyan Dance Academy.
Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Խաչմերուկ հաղորդաշարը Սվետլանա Բոսնյանի հետ եւ այսօր իմ հյուրն է Վարդան Գևորքյանը, հիանալի խորեոգրաֆ, Պարուսույց Վարդան, ես տեղյակ եմ, որ դուք մշտապես փորձում եք ձեր սաների կապը հայրենիքի հետ ամուր պահել։ Եվ վերջին այցը դեպի Հայաստան որ երբ էր տեղի ունեցել։ 12 թվականին էին Հայաստանում, կապված էր իմ 50-ամյակի հետ, որ այնտեղ շատ ցանկություն կար, որ իմ 50-ամյակը պարախմբով տոնեինք հայրենիքում, դե իհարկե ինձ համար էր շատ հաճելի եւ շատ լավ հետարքիր շրջագայություն տեղի ունեցավ։ Մինչև հիմա ժողովուրդը կարոտով սպասում է։ Ահա, եւ առիթ կարծում եմ, որ լինելու է։ Այո, եւ հաջորդ տարի նույնպես պետք է այցելենք հայրենիք, արդեն կապված մեր պարախմբի 20-ամյակի հետ։ Մեր 10-ամյակից առաջ էլ մենք եղանք հայրենիքում 2005 թվականներ, եւ ոնց որ առաջի համերգը հայրենիքում տվեցինք 10-ամյակը, եւ հիմա նորից կարծես կրկնվում է 20-ամյակն է, եւ առաջի համերգը պետք է հայրենիքում տանք, եւ հետո գանք այստեղ Գոդակ թատրոնում արդեն պետք է տանք։ Դե նորից կոլեկտիվը ոգևորված է, այսինքն ամբողջ պատվիրակությունը, մոտավորապես 150 հոգի այսօր պատվիրակություն ունենք, որ պետք է մեկնենք հաջորդ տարի Հայաստան, եւ իմ եւ Սիրանուշի ոգևորությունը կրկնակի է, որովհետեւ գիտեք, երբ որ 20 տարի գալիս հասնում ես, ուզում ես հանդիսատեսին հայրենակցի այսպես ներկայանալ, ցույց տալ այդ աշխատանքը, որ այսինքն կարծես խոսքը ինչի մասն է, որ ինչ ենք անում մենք այս նա ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դրա համար նախ իմ շնորհակալությունը Պարարվեստի Միությանը Հայաստանում, որ հրավիրեցին մեզ, եւ նաեւ մեր ծնողական կազմին եւ մեր աշակերտներին, որովհետեւ նրանց այդ ուժն է, որ մեզ բերեց, հասցրեց այս 20-ամյակին փառքով, պատվով, այսպեսի ելույթներով, այսպեսի ամյակները նշելով տարբեր բարձրաստիճան դալիշներում։ Հայը փառքի համար
հայրենիքում առաջին անգամ որպես պարուսույց Սոնա Գևորգյան։ Տարին իսկապես դա կշիռ ունեցող տարիք է եւ այս ի տարբերության մյուս հայաստանյան ուղևորությունների, որը մենք արդեն 3 անգամ գնացել ենք, սա 4-րդն է, այս անգամ նաեւ Ղարաբաղ պետք է այցելենք, այն 3 անգամները չենք եղել, այսինքն չէր ստացվում, այսինքն այսպես, բայց այս անգամ որոշեցինք անպայման լինել, որովհետեւ դա մի ուրիշ խորհուրդ ունի, այսինքն Ղարաբաղը մեզ համար եւ Ղարաբաղում Ամերիկայի Միացյալ Նահանգներից գնաց եւ գնաց այնտեղ համեղ տաս, դա հաճելի, այսինքն վիճակ է եւ նամանավատ պետք է տեսնել, այսինքն Ղարաբաղը պետք է տեսնել, որովհետեւ ովքեր գնացել են, շատ են գովում եւ մենք չենք եղել ու խմբում էլ այդ ոգևորությունը կա, որ եւ գնանք եւ ելույթ ունենանք եւ վայելենք այդ հրաշքը եւ հետ գանք։ Ահա, Գյուրքում հայ ժողովրդական պարի կյանքը մշտապես ապրեցնել է մեծ առաքելություն, կարծես լինի, որովհետեւ ես նկատել եմ մի շարք երեխաների, ցավոք սրտի, որոնք հայազգի երեխաների հայրեն չեն խոսում, 3-4 սերունդ են արդեն, որոնք բնակվում են Գյուրքում, բայց հայկական ժողովրդական պարի ծանոթ են եւ նույնիսկ այցելում են պարի խմբակներ։ Իսկ ձեր խմբում կան արդյոք նման երեխաներ։ Այո, երեխաներ, ես անգլերեն չեմ խոսում, ինչ ոչ թե հատուկ չեմ խոսում, այլ սովորաբար ես չեմ խոսում անգլերեն, հայերեն եմ խոսում եւ դա շատ լավ է, ծնողները ասում են, պարոն Վարդան, անպայման իրենց հետ հայերեն խոսեն, որովհետեւ երեխիկը մեղ չունեն, ծնվել են այստեղ եւ օտար, այսինքն իրենց լեզուն հիմնականում անգլերեն են շփվում, բայց մեզ մոտ թեկուզ անգլերեն շփվելով նորից իրենք հայկական մթնոլորտի մեջ են, ահա, եւ կարեւոր չի որ այդքան էլ հայերեն իրանք վարժ չեն խոսում, բայց իրենք շատ լավ պարում են, շատ լավ, այսինքն հայ երեխաներ են եւ այդ մթնոլորտի ուժը շատ կարեւոր է մեզ համար, որովհետեւ մի բան է բիզնես ասած հասկացությունը, մի բան է որ քո բիզնեսի շնորհիվ տեսնում ես, որ ինչ որ լավ գործ է կատարվում, այդ երեխաների ոգևորությունը, տրամադրությունը, իրար հետ շփումը, այսինքն իրար հետ այդ կոլորիտը, որ մենք տեսնում ենք նամանամատ շրջագայությունների ժամանակ, այսինքն առիթների ժամանակ, մի խոսքով մենք խոսեցինք հաղորդման առաջին մասում կանալիք ֆեստիվալի մասին, մանկական մշակութային, որը կարծես թե ամենամոտ առիթն է ելույթը ձերսաների վայելելու համար։ Այս ա թվով 29-րդ տարեկան ֆեստիվալն է, ինչքանով է կարևորում մանկական նմանատիպ միջոցառումների կազմակերպում։ Այո, մենք հաճախ ենք մասնակցում այսպիսի փառատոնների, ավելի շատ հայկական փառատոններ են լինում տարեկան տարբեր մասերում քաղաքի եւ միշտ հրավիրում են, մենք էլ ոնց որ չենք զլանում, գնում ենք, վերջերս Փասադենայում էր հայկական մեծ փառատոններ, նորից գնացինք, մասնակցեցինք, Օրենջ քաունթի ամեն տարի գնում ենք եւ այլն եւ այլն, այսպես Ռանչո Միրաժում է լինում փառատոններ, տարբեր, այսինքն տարեկան ոնց որ արդեն հաստատված փառատոններ կան, որ միշտ լինում են եւ հրավիրում են եւ մենք էլ չենք ալարում, գնում ենք, պարում ենք, երեխեքը ոգևորվում են, հայությունը եւ կոպիտ չհնչի, շատերը կան, որ գալիս են, որ մեզ պետք է տեսնեն, այսինքն ոգևորությունը իրենց, որ գիտենք, որ դուք էլի պիտի գայեք, այդ ջերմությունը շատ կարեւոր է, այսինքն եւ իսկ միջազգային փառատոնները ուրիշ խորհուրդ ունի իրեր մեջ, այսինքն մենք գնում ենք, որ ցուցադրենք մեր ազգայինը օտարներին եւ այս ուրեմն կիրակի օրվա փառատոնը Paramount Pictures-ում ինքը շատ 29-րդ անգամ է տեղ ունենում, որը կատակչի, այսինքն ինքը տարեկան մեծ համբավ ձեռքբերած փառատոն է եւ շատ օտար ազգի մթնոլորտ է եւ այս անգամ հրավիրեցին մեզ եւ մենք իմանալով այդ լրջությունը ուրեմն համաձայնվեցինք եւ պատրաստ ենք կիրակի օրը մեր հայ պարարվեստը ցուցադրելու։ Ահա, դե ինձ էլի հեռուստադիտողներ, ինչպես նշվեց արդեն, օգոստոսի 10-ին Paramount Pictures-ում ժամը 12-ից սկսած իր դռներն է բացել մանկական արվեստի ֆեստիվալը, որտեղ հանդես են ունենալու նաև Վարդան Գևորգյանի, Վարդան և Սիրանուշ ակադեմիայի սաները, Պարային ակադեմիայի եւ նրանց ելույթը 3-ից 15, ինչպես եթե չեմ սխալվում, այո, 3-ից 15 կարող եք վայելել նաև մեր հայ ժողովրդական ազգային պարերը, իսկ ընթացքում նաև մի շարք այլ ազգերի գեղեցիկ ելույթներ ելույթների ականատես է կդառնաք դուք, այնպես որ կարծում եմ, որ հիանալի ժամանց կլինի ընտանիքի համար։ Այո։
Դե ինձ ելի հեռուստադիտողներ, այս շաբաթվա համար այսքանն է, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ շնորհակալություն հրավերս ուսումնելու համար։ Հաջողություն ցիներս։